Հայաստանի կոմպոզիտորների միության 90-ամյակին նվիրված հոբելյանական փառատոնի ծրագրում հնչում են եզրափակիչ ակորդները, բայց մինչև միությունական փոփի յուրօրինակ երաժշտական մարաթոնը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունն արժանին է մատուցում հայ երաժշտարվեստի նվիրյալներին, վաստակաշատ կոմպոզիտորներին և երաժշտագետներին, նրանց երկարամյա գործունեությունը գնահատելով նախարարության բարձրագույն պարգևով ոսկե մեդալով։ Փոխնախարար Խզմալյանը չափազանց բարձր է գնահատում ստեղծագործ գործական այս կառույցի աշխատանքը, որի 90-ամյա կենսագրությունը բարդ, բայց վերընթաց ճանապարհի պատմություն է։ Կոմպոզիտորների միության անցյալին, երբ հայացք ենք նետում, այնտեղ այնպիսի լուսավոր դեմքեր կան, այնպիսի մարդիկ, որոնց գործունեությունը հավասարազոր է եղել բարոյական սխրանքին, սխրագործությանը, որովհետև բարդագույն իրավիճակներում ունենալ այդ նվիրումը, այդ հետևողականությունը, այդ բարձր գիտակցությունը, ես ուզում եմ, որ միությունը ունենա ամուր ապագա, միությունում ընդգրկած լինեն շատ երիտասարդներ, որ տաղանդավոր մարդիկ անսպառ լինեն միությունից։ Դերգարնանը սկսված հոբելյանական փառատոնն անհամեմատ ընդլայնել է իր աշխարհագրությունը և ինչպես միշտ ուշադրության կենտրոնում է պահել նաև սահմանամերձ բնակավայրերը։ Այս տարի փառատոնին մասնակցել է նաև Վանաձորի պետական կամերային նվագախումբը։ Երկարատև փառատոնի ընթացքում 7 խոշոր համերգային նախագծերում հնչել են հայ կոմպոզիտորների 5 տասնյակից ավելի բազմաժանր ստեղծագործություններ, որոնցից 25-ը միայն երաժշտական պրեմիերաներ էին, ինչը կոմպոզիտորների միության նախագահ Արամ Սաթյանը մեր կոմպոզիտորական արվեստի կենսունակության լավագույն վկայությունն է համարում և ընդգծում, որ միությունը նաև մեծապես նպաստում է հայ ժամանակակից կոմպոզիտորների նոր գործերի Հայաստանի սահմաններից դուրս տարածմանը։ Մենք արեցինք առաջի փառատոնը իմ օրոք Ամերիկայում, հնչեցին մեր կոմպոզիտորների կամերային ստեղծագործությունները, փառատոն եղավ Բոստոնում, Պրովիդենսում, Նյու Յորքում։ Մենք արեցինք մեծ ծավալուն ծրագիր կապված Ռուսաստանի հետ, մեր երիտասարդները մեկնեցին տարբեր Ռուսաստանի քաղաքներում, հնչում էին, շնորհիվ դրա նրանք ճանաչելի են այսօր նաև ռուս հանդիսատեսին։ Այսօր հնչում են մեր կոմպոզիտորները տարբեր երկրներում և դա ողջունելի է։ Ամեն ինչ սկսվել էր դեռ 1932 թվականին, երբ 24-ամյա Արտաշես Ոսկերչյանի ղեկավարությամբ նորաստեղծ երաժշտական կառույցը սկիզբ դրեց մեծ երաժշտական պատմությանը, որը 9 տասնամյակների ընթացքում ազգային երաժշտարվեստում գրանցելու էր ամենահնչեղ անունները, փառահեղ ստեղծագործություններ և հրաշալի ավանդույթներ, որոնք պահպանելու պատասխանատվությունն այսօր փոխանցում են կոմպոզիտորների նոր սերնդին։Նունե Ալեքսանյան, Էդմոն Թակոբյան, Լուրեր։